ուժեղ Հայաստանը հաղթելու է։ Երբ մենք ասում ենք Հայաստանում արդյունաբերականացում, գործարանների վերադարձ, մարդիկ կա կասկածանքով են նայում։ Ձեզ մի հատ օրինակ բերեմ, որ դուք հասկանաք, թե ինչ է լինելու 47 օր հետո, երկրում փոփոխություններ բերելուց հետո, Սամվել Կարապետյանի առաջնորդությունը ստանձնելուց հետո։ Մի օրինակ ընդամենը։ Մեր երկիրը տարին ներմուծում է, գումար է ուղարկում օտար երկրների տարեկան 60 միլիոն դոլարի 15,000 տոննա ցինկապատ ապրանք, մետաղ, 60 միլիոն դոլարի։ Իսկ գիտեք ինչ է արտահանում մեր երկիրը։ Տարեկան 20 միլիոնի հում ցինկ։ Ցինկը արտահանում ենք, վերամշակում են, հետ են բերում, 2-3 անգամ թանկ մեզ են վաճառում։ Ի՞նչն է խնդիրը, որ դա մեր երկրում չենք անում։ Ի՞նչն է խնդիրը, որ այստեղ չենք անում այս քաղաքում։ Մի բանը, առաջնորդը, առաջնորդը, որ կազմակերպի դա։ Հարյուրավոր, հազարավոր աշխատատեղեր։ Երբ ասում են, որ ոնց եք ստեղծելու այդ աշխատատեղերը, հենց այսպես ենք ստեղծելու։ Երկիրը չի ներմուծելու, ինքն է արտադրելու, որովհետև ով, եթե ոչ դուք, գիտեք ինչ է արտադրությունը։